Երբոր դպրոցում էր ինքը դասարանի առաջին աշակերտն եղե, ուսման տեսակետից եմ ասում, ես էի հետևում, սիրով ամեն ինչ անում էր. Միոր տեսնեմ զարդնել է իր մեջ ֆուտբոլի սերը, տատիկ ինչ կն ինձ ֆուտբոլի տարեք, ասվի դու ջոտողվ, ես կեզ ուզում եմ տեսնեմ դիպլոմատով, տատիկ ես կսնովոր եմ, դուք տարեք ես ֆուտբոլը գնամ զուգահեր, եթե չես որով ֆուտբոլից անեք, համոզվեցի. Ես եմ տարել, երկու թորիս էլ տարել եմ, մեկը աղջկա սիրենք, նույն հինգորվա տարբերությամբ են ծնվել, աղջկա ստղան հինգոր մեծ էր իրենից, որ իմացավ ֆուտբոլի պիտի գտանը մեծիկին, տատի ես էլ եմ գալի, ես էլ եմ ֆուտբոլ սիրում, վերցրեցի գնացի հենց, մարզի չնայեց, երկուսին էլ, ասեց էդիկ վաղը դու կգաս, բայց առանիք դու էլ կետա շախմատ կխաղաս, իրաջողությունները գրանցվեցին մեկը մեկից հետո ու տարբեր թիմերում եղավ, Փյունիքում եղավ, Արարատում եղավ, Արկադի Անդրեասյանի մոտ, երեք պրիզիվ չգնաց, երեք կանչիրան չտարան, որովհետև մասնակցում էր ֆուտբոլին, անսպասելին կորոնայի խանգարելը չներ չեր լինի, տարան արդեն ինքը ասում էր, ինքը քանի որ պիտի գիտեր գնար, ասում էր ընդեղ մեկա, ես եթե պիտի գնամ, գնամ Ղարաբաղ, ուզում էր Ղարաբաղ նրա համար, որ Ղարաբաղում կար նմբիսի թիմ, բանագի թիմ, սպորտային թիմ բանագի, ասում էր կնգնեմ ըտեղ տատի, համ կծառայեմ, ծառայությունս կպրծնի, համ էլ ես իմ կարերյան չեմ գցի. Ուղիղ մեկ ամիս առաջ պատերազմից ինքը զորակոչվեց բանակ, ինքը մի օր առաջ ասել էր, մամ տանում են դիրքեր, զարմացանք ինչ դիրքեր, ինքը դիրքեր չպիտի գնար ու արդեն իրան ընդգրկել էին ֆուտբոլում, ինքը պիտի ամիս երկու-երեք անգամ գար Երևան խաղար, նորից վերադառնար, ամեն ինչը արդեն լավ պիտի հարթ ընթանար, պատերազմը սկսվեց, մի 15 օր, լավ էլ խոսում էր, զանգում էր, մենք էինք զանգում, վերջին զանգնել եղավ 11 հոկտեմբերի, խոսեց շատ ուրախ, ամեն ինչը լավ, 12-ին վիրավորվեց ու վիրավորվելուց հետո էլ ինքնությունը չի կարողացել ասել, որովհետև իրա զինվորական բաճկոնի մեջ եղի իր զինգրքույկը, լրիվ վարված է եղե, հանել են կծել երևի, զինգրքույկն է տեղմնաց է, ինքնությունը գոնե մեկ ներետի պիտի հաստատեր, մենք գտանք 37-րդ օրը, իրախով հարգավորության օրը 40-ն էր լրանում արդեն, ատսնխը պե հաշվարգը եղել են, ինքը ընկերներից մեկը մինչև դեպքը վիրավորված է եղել, ինչ որ ասել են, բինտ է պետք թե ինչ, ինքը որպես արագավազի գնացել է բինտ բերելու, թե ես ենգնելու ժամանակ, բոլորը մտել են այդ փոսիկը, որտեղ ծածկված է, ինքը երևի վերջինը լինելով խազիվ, թե կամ էլ չէ, չի հասցել է մտնի, դերեխես բանակա գնացել, երկաթե բերետով է, գիտեմ իմ աստը, հերոս է աշխը, Արցախի, բայց հիմա ես ունեմ երկաթե մեդալ,